Մագա Հարությունյանը, ով ամենօրյա ռեժիմով ինստագրամյան իր էջում հետևորդների հետ կիսվում է առօրյայի մանրամասներով, այս անգամ սթորի բաժնում հայտնել էր, որ այցելել է ատամնաբույժի ու այցելությունից հետո փոքրինչ ցավեր ունի։ Ներկայացնում ենք Մագայի խոսքը առանց մեկնաբանության։ Շրանից դուրս ենք եկել, վրոդի ամեն ինչ նորմալ է, մեկ քիչ ցավ ունեմ, կանցնի, ինձ թվում է մինչև խինկալիի ժամը գա։ Հիմա եկել ենք պատվերներս վերցնենք, հետո գնանք Nice Shows երեխեքի մոտ, այնտեղից արդեն պատրաստվենք խինկալի ուտելու։ Ատամներ ունեմ ծամուղ, այլևս։ Ենք խինկալի ուտելու, ուզում եմ ձեզ ցույց տամ մեր այսօրվա սաստավը։ Ասեմ, որ ատամիս ցավը դեռ չի անցել, բայց կարծում եմ հաց ուտելուց հետո կանցնի։ Մեր այսօրվա սաստավը։ Գոհար։ Այ ձեզ։ Հայկ։ Գոհար։ Ես ինչ Սուրեն, Տիգրան Ջորջ, Գոհարի եւ Հայգի նոր թազա ծնված երեխան Այո, մի եւ քիչ շատ Համիկը։ խմել խմվել։ Հա, շատ է խմել քնել է։ Եվ Համիկը, ի դեպ, ամուսնացած չի։ Հա, ուզում եմ ասեմ ինչի համար ամուսնացած չի, որովհետև այս ամբողջ տարիների ընթացքում նա փնտրել է միլիարդ հատ տեր տղամարդու, ով նաև կլինի լավ տղամարդ, էլի, միայն գումարը չէ։ Դրա համար, Համս, ուզում եմ ասեմ, դու տանը կմնաս։ Մի քիչ դժվար բան ես ուզում։ Մեր ազաբ աղբերն է։ Իսկ ինձ այս պատմության մեջ եւ այս տեսարանի մեջ ամենաշատը գիտեք ինչ է շոյում, որ բոլորդ Ignite եք ծխում։ Շնորհակալություն։ Հիշեցնենք, որ դեռ ամիսներ առաջ, կարելի է ասել առաջին անգամ մանրամասներ հայտնելով իր եւ Սուրեն Փահլևանյանի հարաբերությունների մասին, Մագան անդրադարձել էր նաև այն թեմային, որ շատերն են իրեն մեղադրում Սուրեն Յանա զույգի բաժանման մեջ։ Սկզբում, երբ մարդիկ ու լրագրողները խոսում էին իմ ու Սուրենի միության մասին, ոչինչ չկար, բացի ընկերական հարաբերություններից։ Սկզբից այդ պատճառով էինք հերքում, հետո արդեն ուզում էինք մեր հարաբերությունները գաղտնի պահել ինտրիգի համար երևի։ Գաղտնի էինք պահում նաև մի քանի ֆակտորների համար, ինչու ոչ նաև PR-ի։ Այդ գործոններից մեկը Սուրենի աղջիկն էր։ Սկզբում չէի ուզում, որ միանգամից իմանար այդ մասին։ Երեխա ա ու ամեն դեպքում ես իմ մասով աշխատել եմ սկզբում լռել։ Ինչքանով ես գիտեմ, հիմա նա նորմալ ա վերաբերվում այս փաստին։ Դե մեծ երեխա ա, հետո Յանան բավականին արիստոկրատ կին ա ու շատ ճիշտ կարա խոսի նրա հետ ու բացատրի ամեն բան։ Երբ մենք սոցցանցերում ցույց էինք տալիս մեր հարաբերությունները, ես արդեն գիտեի, որ այդ հարցը լուծված ա ու աղջիկը դրան նորմալ ա նայում։ Ես ու Սուրենի աղջիկը ծանոթ չենք, բայց միշտ ուզել եմ ծանոթանալ, պարզապես դեռ առիթ չի եղել։ Մագայի այս հարցազրույցից հետո զույգի կյանքում կարծես թե շատ բան է փոխվել, քանի որ ընդամենը շաբաթներ առաջ իր խոսքում Սուրեն Փահլևանյանը նշել էր, որ դստեր հետ տևական ժամանակ է, ինչ չի շփվում։ Դստերս հետ սկզբնական շրջանում շատ հաճախ էինք հանդիպում, մինչև իմ երկրորդ անգամ ամուսնությունը։ Նա երևի չընդունեց Մագային, մտածում եմ, որ նրա մոտ տարիքային է և շուտով կանցնի։ Մենք այս պահին երեխայի ցանկությամբ չենք հանդիպում։ Ճիշտ է, նա փոքր է, բայց նա այդպես է որոշել։ Այս տարի երեխայիս չեմ հանդիպել, արդեն 5 ամիս է։ Տեսել եմ նրան, մենք փոքր քաղաքում ենք ապրում, տեսել եմ այնքան, ինչքան ինձ պետք է։ Ես վստահ եմ, որ կգա ժամանակ, որ մենք կսկսենք էլի շփվել։ Ես պարտադիր ալիմենտ չեմ վճարում, բայց աջակցում եմ հնարավորություններիս սահմանում։ Ընտանիքս, մայրիկս և քույրերս և Յանայի, և երեխայի հետ ջերմ հարաբերությունների մեջ են։ Տուժել եմ միայն ես, բայց դա հաղթահարում եմ, որովհետև ունեմ կողքիս ընկեր և շատ սիրող կին։ Մագան էլ հավելել էր, իրեն մեղավոր չի համարում, որ Սուրենը չի շփվում դստեր հետ։ Եվ Սուրենը, և Յանան իրենց հարցազրույցներում նշել են, որ ես իրենց բաժանության հետ կապ չունեմ ու ես ինչքան էլ մարդկանց մոտ համարձակ ու սեքսուալ կերպար եմ ձևավորել, հավատա, դա էդքան էլ էդպես չի, որովհետև ես շատ ուրիշ պրինցիպներով ապրող մարդ եմ, և եթե նույնիսկ ես հանդիպեի Սուրենին, երբ նա ամուսնացած էր, էսպես չէր ստացվի, ես չէի սիրահարվի։ Ամեն ինչ ստացվեց Սուրենի քայլերից ու նրանից, որ ես իմացա ինքն ազատ մարդ ա։ Ես էդքան հեշտ սիրահարվողներից չեմ։ Երևի երևում ա ինձնից, ես չեմ կարա սիրահարվեմ ու թքած ունենամ էդ մարդը ամուսնացած ա, թե չէ։ Ես վախենում եմ տենց բաներից, դա ինձ համար արժանապատիվ չի։ Անկեղծ ասած, Յանային երբեք չեմ հանդիպել։ Ես ընդհանրապես լարվածություն չունեմ, չնայած կան բաներ, որոնք ինձ իր խոսքի մեջ դուր չեն եկել, բայց ես հաշվի եմ առնում, որ ինքը իմ Սուրոյի երեխու մաման ա։ Չեմ ուզում դառնա երկու կնոջ կոնֆլիկտ, բայց արտահայտվելու ձև կա ամեն ինչում, բայց ես էդ դաշտ չեմ մտնի։ Ինձ մեղավոր չեմ զգում, որ Սուրենը չի շփվում իր դստեր հետ։ Երեխայ ա, կմեծանա ու կսկսի իր խելքով մտածել, էլի իրա խելքով ա մտածում, բայց ժամանակի հարց ա։ Մհեր Բաղդասարյանը նաև անդրադարձել էր Սուրենի լավ տղա կերպարին ու փորձել հասկանալ, թե որքանով դա կապ ունի Մագա Հարությունյանի համարձակ կերպարի հետ։ Սուրենն էլ ասել էր, որ հայկական կարծրատիպային լավ տղու կերպարը հենց իրենից է սկսվում։ Էնքան լավ տղա հաղորդավար եմ, որ համայն հայության ցանկալի կերպար Մագա Հարությունյանը հենց ինձ ընտրեց որպես իր ամուսին։ Նա ինձ հնազանդ է և ես իրեն տեր, ու այնքան լավ տղա հաղորդավար եմ, որ պատրաստ եմ ցանկացած տիպի, ցանկացած մասշտաբի հարցի առաջ կանգնեմ, դրա պատասխանը կտամ։ Իրական Մագա Հարությունյանը, ով տանն ա ու իմ կինն ա, նա հնազանդ ա, իսկ մյուսը կերպար է, որը ես չեմ ուզում սպանել, որովհետև էդ կերպարին ես սիրահարվել եմ։ Մեր շրջապատում բոլորն էլ ասում են, որ Մագան իմ աղջիկ տեսակն է, իսկ ես նրա տղա տեսակը, երկուսս էլ շատ հասնող մարդիկ ենք և միասին շատ ուժեղ ենք։ Go, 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 Shara. It's your birthday. We're gonna party like it's your birthday. Ես ես։ Ինչ եմ ես, պրանկ ա, հումոր։ Հումոր, կատակ է։ Կարա պերած վազես պրանկ ա, հա, հումոր է։ Իսկ ահա Սուրեն Փահլևանյանի նախկին կինը հաղորդավարուհի Յանա Դանիելյանը իր անձնական կարծիքն ու վերաբերմունքն ուներ այս թեմաների նկատմամբ ու խոսելով իրենց ամուսնալուծության մասին ընդգծել էր. «Դա շուտ պետք է լիներ, սակայն այդպես դասավորվեց։ Հնարավոր է շատերի համար նորություն լինի, քանի որ ես երբեք այս մասին չեմ խոսել։ Սա առաջին դեպքը չէ, որ մենք այս որոշմանն ենք գալիս։ Ուղղակի մինչ այս վերջնական բաժանումը մենք դա հանրային չենք դարձրել։ Խոսքս սովորական ընտանեկան վեճերի մասին չէ։ Մենք բազմիցս որոշել ենք չապրել միասին, սակայն հետո նորից միացել ենք ու բոլոր դեպքերն էլ իմ նախաձեռնությամբ է եղել, քանի որ ես ուզում էի պահել ընտանիքս հանուն երեխայիս, այնպես որ սա առաջին անգամը չէ, բայց վերջինն է, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Հիմնական խնդիրն այն է, որ ես ընտանիք ասվածի համար ունեի իմ սպասելիքներն ու ցանկությունը, ու ընտանիքի մեր պատկերացումները չէին համընկնում։ Մեր հարաբերությունների մեջ կարմիր գիծն այն էր, երբ ամեն ինչ սահմաններից դուրս էր եկել, թե հարաբերությունների մեջ, թե իրար հանդեպ հոգատարության մեջ, ու դրանից հետո սկսվում ա սառնասրտությունը։ Հիմա ասեմ, թե ես ինչու վերջնականապես եկա այս որոշմանը։ Ես շատ ծանր էի տանում այդ մթնոլորտը, բաներ կար, որ պարզապես իմ ուղեղում չէր տեղավորվում, ես փորձում էի արդարացումներ գտնել ու այդ ամենն արդեն ինձ վրա էր ազդում։ Դրանից հետո ես փաստի առաջ կանգնեցի, իմացա, որ ունեմ բավականին լուրջ առողջական խնդիր ու բժիշկն ինձ ասաց, որ ինձ նյարդայնանալ չի կարելի, ու երբ հասկացա ինչի ենք մենք հասել, որ ես ինձ սկսում եմ կորցնել ու ես եկա այդ որոշմանը, որովհետև ուզում էի պարզապես ապրել առաջինը իմ աղջկա համար։ Մեր ամուսնալուծության հիմնական պատճառն այն է, որ չի կարող լինել ամբողջական ազատ կյանք ու դա համադրվի ընտանիքի հետ, դա ինձ համար ճիշտ չէ», անկեղծացել էր հաղորդավարուհին։ Յանան խոսել էր նաև Սուրենի հետ ներկայիս հարաբերությունների մասին, նշելով. «Մենք շատ լավ հարաբերությունների մեջ ենք, մենք երկար ճանապարհ ենք անցել, 12 տարի ներքուստ կա մի ջերմություն, որը թույլ է տալիս լավ հարաբերություններ ունենալ։ Բաժանման որոշումը կայացրել եմ իմ երեխայի համար ու նրա համար էսպես շատ լավ է։ Ադելի և Սուրենի հարաբերություններն էլ շատ լավ են, սովորական։ Նրանք հաճախ չեն տեսնվում ու դրանում իմ մեղավորությունը չէ, իսկ հետագայում ինչ կլինի, կտեսնենք», նշել էր Յանան։